Aprilian Քննիչ հանձնաժողովի նիստերի դահլիճի դուռը փակ էր 4 ժամ։ Այդ ընթացքում հանձնաժողովի 10 անդամները 47 հարց տվեցին արտաքին գործերի նախկին նախարար Էդվարդ Նալբանդյանին։ Հանդիպումը տեսակապով էր ու տեսաձայնագրությամբ։ Էդվարդ Նալբանդյանն այս պահին Մոսկվայում է եւ համաճարակի պատճառով չի կարող վերադառնալ Հայաստան։ Պարոն Նալբանդյանը մեր հարցերին տվել է շատ դիվանագիտական պատասխաններ, բայց մեր հարցերը այնքան համապարփակ են եղել։ Մեր համար կարևորը հարցերն էին, իսկ պատասխանները մենք համադրելու ենք մեր ձեռքի տակ եղած ամբողջ Քննիչ հանձնաժողովը ապրիլյանի դեպքերը քննեց ուղիղ 1 տարի։ Աշխատանքները ավարտվում են հունիսի 4-ին։ Եթե մենք պարապուրտի մատնված լինենք, այսպիսի հետաքրություն երբեք չէր լինի։ Որովհետև եթե ինքներդ էլ հասկանում եք, որ եթե մենք նույնիսկ մի փոքր վատ աշխատենք, այն պաշտոնյաները, որոնց մասին դուք խոսում եք, որևէ մեկը չէր գա այս հանձնաժողով։ Նշանակում է մեր աշխատանքը տվել է արդյունքներ։ Ընդհուպ մինչև այդ ժամանակվա բոլոր Են պաշտոնյաները, որոնք ղեկավարել են մեր երկիրը եւ զինված ուժերը, եւ ոչ միայն զինված ուժերը, նաեւ այսօր դուք տեսաք արտաքին գործերի նախարար գերատեսչության ղեկավարը, այնպես որ եկեք սենսացիաները չֆիքսենք։ Հանձնաժողովի նիստին չի մասնակցել միայն Յուրի Խաչատուրովը, որը ապրիլյան պատերազմի ժամանակ զինված ուժերի գլխավոր շտաբի պետն էր։ Անդրանիկ Քոչարյանը հայտարարեց, որ իրեն Խաչատուրովի հետ հանդիպմանը կսպասեն եւս 2 օր, այլապես զեկույցը կհրապարակեն առանց նրա պատասխանները լսելու։ Վիտալի Գրիգորյան, ժամը լրատվական։